And now the Assembly will hear an address by His Excellency Nikol Pashinyan, Prime Minister of the Republic of Armenia. I request protocol to escort His Excellency. I have a great pleasure in welcoming His Excellency Nikol Pashinyan, Prime Minister of the Republic of Armenia. I invite him to address the Assembly. Mr. President, Excellencies, ladies and gentlemen. Պարոն նախագա, մեծ արգո ներկաներ տիկնայք եւ պարոնայք։ Մեծ պատիվ է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում կրկին ելույթ ունենալը։ Թե պետք ցանկանայի ավելի դրական ուղեր հաղորդել, հաշվի առնելով բոլոր այն մարտահրավերները եւ աղետալի իրադարձությունները, որոնց աշխարհն ականատես է եղել վերջին տարիներին։ Հայտարարությունս, սակայն ելույթս հիմնականում կվերաբերի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի վերջին չսադրված ագրեսիային եւ հարավային Կովկասում կայունության վրա այդ ագրեսիայի ընդհանուր ազդեցությանը։ Սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը չսադրված եւ որևէ հիմնավորում չունեցող ռազմական ագրեսիա սանձազերծեց Հայաստանի Հանրապետության դեմ։ Կիրառելով ծանր հրետանի, համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր եւ մարտական անօթաչու թռչող ադրբեջանական զինու ուժը ռմբակոծեց 36 բնակավայր եւ համայնք, այդ թվում Գորիսը, Ջերմուկը, Վարտենիսը, Կապանը եւ Տեղամասարը, որոնք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի խորքում գտնվող համայնքներ են։ Սա սահմանային բախում չէր, սա ուղղակի անժխտելի հարձակում էր Հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության նկատմամբ։ Հարձակում, որը դատապարտվեց եւ քննարկման առարկա դարձավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի վերջին նիստերում եւ այլուր, Ադրբեջանի հարձակումը դիտավորյալ թիրախավորեց քաղաքացիական բնակչությանը եւ կենսական կարեւորություն ունեցող քաղաքացիական ենթակառուցվածքը։ Ջերմուկը Հայաստանում առողջարանային եւ զբոսաշրջային հիմնական կենտրոններից է եւ այսօր ադրբեջանական ագրեսիայի հետևանքով բոլոր հյուրանոցները, առողջարանները եւ բուժ կենտրոնները Ջերմուկում փակ են։ Քաղաքի բոլոր բնակիչները տեղահանված են։ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի, Վայոց Սորի եւ Սյունիքի մարզերի ժամանակավորապես տեղահանված անձանց ընդհանուր թիվը կերազանցում է 7600-ը։ Նրանք հիմնականում կանայք են եւ տարեցներ։ Նրանց թվում են 1437 երեխաներ եւ հաշմանդամություն ունեցող 99 անձինք։ Մասամբ կամ ամբողջությամբ ոչնչացվել է մոտ 192 տուն, 3 հյուրանոց, 2 դպրոց, 1 բուժ հիմնարկ։ Այս շինությունները մասամբ կամ ամբողջությամբ ոչնչացվել են։ Էլեկտրաէներգիայի 7 ենթակառույց, ջրային 5 ենթակառույց, 3 գազամուղ, 1 կամուրջ վնասվել են։ Շտապօգնության 2 մեքենաներ եւ 4 մասնավոր մեքենաներ են ռմբակոծվել։ Տիրախավորվել եւ ռմբակոծվել է նաեւ Քեչուտի ջրամբարը։ Տիրախավորվել եւ ռմբակոծվել են նաեւ լրագրողներ եւ շտապօգնության մեքենաներ։ Ագրեսիայի հետևանքով զոհերի եւ անհայտ կորածների թիվը արդեն գերազանցել է 207, նրանց թվում սպանվել են 3 քաղաքացիական անձինք եւ անհայտ կորած են 2 քաղաքացիական անձինք, 293 զինծառայողներ եւ 8 քաղաքացիական անձինք ստացել են մարմնական վնասվածքներ, առնվազն 20 զինծառայողներ կերևարվել են։ Կան հոշտանգման, կերևարված կամ արդեն մահացած զինծառայողների խեղման մասին վկայող ապացույցներ, առանց դատի սպանության բազմաթիվ դեպքեր եւ արգելված դաժան եւ անմարդկային վերաբերմունքի դեպքեր հայ ռազմակերիների նկատմամբ, ինչպես նաեւ նվաստացնող վերաբերմունք մարդու մարմնի հանդեպ։ Մահացած հայազգի կին զինծառայողների մարմինները խեղվել են
ինչը հետո հպարտորեն տեսագրվել է առանձնակի դաժանությամբ, դա արել են ադրբեջանցի զինծառայողները։ Այդ սոսկալի պատերազմական հանցագործությունների և մարդության դեմ ուղղված հանցագործությունների տեսանյութերը տարածվում և գովերգվում են ադրբեջանական սոցիալական ցանցերում անհատ օգտատերերի կողմից։ Կասկած չկա, որ նման աննկարագրելի ոչիրներ գործելը Ադրբեջանի հասարակությունում քաղաքական ղեկավարության կողմից հակահայ ատելության և թշնամանքի սերմանման տասնամյակներ տևող քաղաքականության անմիջական հետևանքն է։ Այս հարձակմանը զուգահեռ պաշտոնական հայտարարությունները և տեղեկատվության այլ աղբյուրները վկայում են այն մասին, որ Ադրբեջանը մտադիր է բռնազավթել Հայաստանի Հանրապետության նորանոր տարածքները, մի բան, որն անհրաժեշտ է կանխել։ Ցանկանում եմ ընդգծել, որ Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր, հատկապես հաշվի առնելով, որ յուրաքանչյուր օր Ադրբեջանը խախտում է հրադադարը և զոհերի և վիրավորների թիվը ցանկացած պահի կարող է փոխվել։ Լարվածության հետագա ավելացումը պայմանավորող հաջորդ գործոնը կարող է լինել անվտանգության տարածաշրջանային կազմակերպությունների ոչ պատշաճ արձագանքն այս իրավիճակին, մի հանգամանք որոշած ծանր հարցադրումները առաջ բերել այ հասարակության շրջանում։ Տիկնակ և պարոնայք, չնայած վերոհիշյալ փաստերին, Ադրբեջանը փորձում է ներկայանալ որպես մեր տարածաշրջանում խաղաղության ձգտող, Հայաստանի հետ խաղաղության ձգտող պետություն։ Կողքից լսելով Ադրբեջանի այս հայտարարությունները, կարող եք անգամ տպավորվել, թե որքան նվիրված է այդ պետությունը խաղաղության գործընթացներին, և այդ տպավորությունը բեմականացնելու համար Ադրբեջանն օգտագործում է Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի սահմանազատման և տարածաշրջանի հաղորդակցությունների բացման օրակարգի թեմաները։ Ինչու շոշափելի առաջընթաց չունենք այս ուղղություններով։ Պատճառը շատ պարզ է։ Ադրբեջանը բոլոր այս թեմաներն օգտագործում է, շահարկում է Հայաստանի նկատմամբ տարածքային պանջներ ներկայացնելու համար։ Օրինակ, խաղաղության պայմանագրի կարևորագույն հարցերից է Հայաստանի և Ադրբեջանի միջև տարածքների ամբողջականության փոխադարձ ճանաչումը։ Մենք արդեն իսկ հայտարարել ենք, որ պատրաստ ենք դա անել, սակայն Ադրբեջանը նույնը դեռևս չի արել։ Ընդհակառակը, Ադրբեջանը հրապարակավ բարձրաձայնում է, թե Հայաստանի ողջ հարավը և արևելքը և անգամ մայրաքաղաք Երևանը ադրբեջանական հող է։ Մյուս կողմից, Ադրբեջանը բռնազավթված է պահում Հայաստանի զգալի տարածքներ, և ինչպես արդեն ասացի, Ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր։ Այս առումով ես պաշտոնական և հրապարակային հարց եմ ուղղում Ադրբեջանի նախագահին։ Կարող եք ցույց տալ Հայաստանի այն քարտեզը, որը ճանաչում եք կամ որը պատրաստ եք ճանաչել որպես Հայաստանի Հանրապետություն։ Ինչու եմ ես սա հարցնում, քանի որ հնարավոր է պարզվի, որ պաշտոնական Ադրբեջանի տեսակետն այն է, որ Հայաստանի Հանրապետության միայն կեսը կամ դրանից պակաս մասն է Հայաստանի Հանրապետություն։ Եթե Ադրբեջանը ճանաչեր Հայաստանի տարածքային ամբողջականությունը և ոչ թե տեսականորեն, այլ կոնկրետ իմաստով, այն է մեր միջազգայինորեն ճանաչված տարածքի ամբողջականությունը, այն է 29,800 քառակուսի կիլոմետր տարածքը, դա կնշանակեր, որ մենք կկարողանանք խաղաղության պայմանագիր ստորագրել, երկուստեք ճանաչելով միմյանց տարածքների ամբողջականությունը, այլապես ունենանք խաղաղության պայմանագրի ուրվական, որից հետո Ադրբեջանը սահմանազատման գործընթացը կշահարկի տարածքային նորանոր պահանջների և բռնազավթումների համար։ Ինչպես դեռևս տեղյակ եք, սահմանազատման և սահմանային անվտանգության հարցը երկու հանձնաժողով է կազմավորվել մայիսին, և հանձնաժողովի երկու նիստ է անցկացվել։ Նախքան հանձնաժողովի ստեղծումը, անցյալ տարի Ադրբեջանը բռնազավթեց
Հայաստանի Հանրապետության տարածքից ավելի քան 40 քառակուսի կիլոմետր։ Որից հետո Ադրբեջանը այդ գործողությունը եւ դա անելու պատճառները ներկայացնում է պնդելով, թե իբրև Հայաստանը իրենց ասելով հրաժարվել է սահմանազատման հանձնաժողով ստեղծել։ Իհարկե մենք չենք հրաժարվել դա անելու։ Միայն պնդել ենք, որ դրան զուգահեռ պետք է ստեղծվի սահմանային անվտանգության մեխանիզմ։ Ի վերջո, մեր միջազգային գործընկերների խնդրանքով, իսկ նրանք պնդում էին, որ սահմանային անձնաժողովի աշխատանքը ինքնին հուսալի գործոն կլինի սահմանների անվտանգության համար, մենք համաձայնեցինք սկսել աշխատանքը, եւ այսօր, երբ սահմանազատման եւ անվտանգության անձնաժողովը ստեղծված է եւ աշխատում է, Ադրբեջանը սանձազերծել է ագրեսիայի հերթական փուլը։ Those international partners. Եմ միջազգային այդ գործընկերներից ոմանք լուր են մնում։ Ինչով է հիմա Ադրբեջանը բացատրում իր ագրեսիան։ Գիտեք, եթե մեկն ագրեսիվության ավելցուկ ունի, ապա դա միշտ կունենա որոշակի պատճառ։ Ինչպես ֆիլմում են ասում, միշտ կարելի է պատճառ գտնել։ Օրինակ, ինչու սպանեցին արքայազն Համլետին, ով սպանեց, ինչու, երբ եւ ինչու եւ ինչպես, էական չէ։ Իրականությունն այն է, որ Ադրբեջանը փորձում է եւ շարունակելու է սահմանազատման գործընթացը շահարկել Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ ներկայացնելու նպատակով։ Հաջորդ համանման թեման տարածաշրջանային տրանսպորտի հաղորդակցության ուղիների բացումն է։ Ադրբեջանը փորձում է Հայաստանը ներկայացնել որպես ապակառուցողական կողմ այս քննարկումներում։ Իրականությունը, սակայն, այն է, որ Հայաստանը պատրաստ է բացել իր ճանապարհներն Ադրբեջանի համար մեր երկրի ներպետական օրենսդրության շրջանակում։ Ավելին, վերջերս հրապարակվել է կառավարության որոշման նախագիծ, որով նախատեսվում է 3 անցակետ բացել Ադրբեջանի հետ սահմանին։ Իկատարում են 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ հոդվածի։ Այդ նախագծի համաձայն Ադրբեջանի քաղաքացիները եւ ապրանքներն իրավունք կունենան օգտվել Հայաստանի առկա ճանապարհներից Ադրբեջանի բուն տարածքից Նախիջևանի ինքնավար հանրապետություն հասնելու համար։ Հայաստանի կառավարությունը ունեցավ քաղաքական կամ այդ որոշումը միակողմարեն ընդունելու համար։ Ադրբեջանցի պաշտոնյաները, սակայն, մեզ ասում են, որ իրենք այդ ճանապարհները չեն ուզում ունենալ։ Իսկ ինչ են իրենք ուզում։ Իրենք ուզում են, որ նոր ճանապարհ կառուցվի։ Դա նույնպես ընդունելի է Հայաստանի համար։ Սակայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ հոդվածի համաձայն նոր ճանապարհ կարող է կառուցվել միայն կողմերի համաձայնությամբ։ Հայաստանը պատրաստ է նման ճանապարհ կառուցել, ճանապարհ, որը կգործի Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան վերահսկողության ներքո։ Ուստի, ինչ է Ադրբեջանի պահանջների էությունը։ Ադրբեջանն ակնարկում է, որ Հայաստանը պարտավոր է արտատարածքային միջանցք տրամադրել և որ Հայաստանն իբրև դա պետք է անի 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ հոդվածի հիման վրա։ Եռակողմ հայտարարությունը հրապարակային փաստաթուղթ է և դրա 9-րդ հոդվածը որևէ դրույթ չի պարունակում միջանցքի, արտատարածքայինության մասին եւ այլն, ուստի ինչ է Ադրբեջանի նպատակը։ Ստեղծել նոր ճգնաժամ, որպես պատերվակ Հայաստանի հանդեպ նոր ագրեսիա սանձազերծելու եւ տարածքային նոր պահանջ ներկայացնելու համար։ Մենք
Առաջարկների փաթեթներ ենք ներկայացրել Ադրբեջանին հաղորդակցությունների բացման թեմայի վերաբերյալ եւ եթե Ադրբեջանն ընդունում է, որ այդ ճանապարհները պետք է գործեն ազգային օրենսդրության համաձայն, ապա մենք կարող ենք այդ հարցի վերաբերյալ շատ արագ որոշում կայացնել։ Իմիջի այլոց 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի երկկողմ հայտարարություններից բխում է, որ ոչ միայն Հայաստանը պետք է ճանապարհներ տրամադրի Ադրբեջանին, այլ Ադրբեջանը նույնպես պետք է ճանապարհներ տրամադրի Հայաստանին, եւ մենք այս առումով դեռևս ոչինչ չենք ստացել։ Ինչ վերաբերում է միջանցք ձևակերպմանը, շատ կարևոր է նշել, որ նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարության մեջ միայն մեկ միջանցք է հիշատակված, եւ դա Լեռնային Ղարաբաղի համար Լաչինի միջանցքն է։ Գիտեք եւ պարոնակ, one of the crucial factors of regional stability in the is the comprehensive settlement of Nagorno-Karabakh. Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ կարգավորումն է, որի պարագայում կապահովի տարածաշրջանային անվտանգություն եւ նախատեսվեն եւ կերաշխավորվեն լղայում Լեռնային Ղարաբաղում բնակվող հայերի իրավունքները եւ անվտանգությունը։ Վերջին ագրեսիան տեղի է ունենում մի իրավիճակում, որում դեռ Լեռնային Ղարաբաղում 2020-ի պատերազմի մարդասիրական հետևանքները հաղթահարված չեն։ Լեռնային Ղարաբաղի հետ պատերազմական վերականգնումը, տեղահանված բնակիչների հոգեսոցիալական խնդիրները, հայ ռազմագերիների վերադարձը հայրենիք եւ մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանությունը մնում են մեր կառավարության օրակարգում։ Այնուամենայնիվ հայերը Լեռնային Ղարաբաղում միջազգային հանրության աջակցության կարիք ունեն։ Մենք ոչ ենք անում ապահովել ՄԱԿ-ի մարդասիրական գործակալությունների ապահով եւ անարգել մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Տեղում մարդասիրական իրավիճակը, մարդու իրավունքների վիճակը գնահատելու եւ մշակութային ժառանգության պաշտպանությունը ապահովելու նպատակով։ Կարծում ենք, որ ՄԱԿ-ի փախստականների գերագույն անձնակատարի գրասենյակը եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի անկախ փաստահավաք առաքելությունը պետք է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի մուտք գործելու հնարավորություն ունենան։ Դժբախտաբար Ադրբեջանը ցայսօր արգելափակում է այդ երկու առաքելությունները, առաջ քաշելով արեստական քաղաքական նախապայմաններ։ Ըստ էության, արգելափակելով փաստահավաք անկախ առաքելության մուտքը Լեռնային Ղարաբաղ, դատապարտելի է նաև այն հանգամանքը, որ Ադրբեջանը արգախում է հայ ռազմակերիների վերադարձը հայրենիք տարբեր միջոցներով, մասնավորապես նրանց նկատմամբ կազմակերպելով հինցու դատավարություններ, կոպտորեն խախտելով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, իր իսկ ստանձնած հանձնարարությունները եւ գործելով միջազգային հանրության կոչերին հակառակ։ Պարոն նախագահ, տեկնայք եւ պարոնայք, մեր նպատակը տարածաշրջանային հարատև խաղաղությունն է եւ անվտանգությունը։ Անցյալ տարի ժողովրդավարության չափանիշներին համապատասխանող արտահերթ ընտրությունների միջոցով մեր ժողովուրդը անվերապահ աջակցություն հայտնեց կառավարության խաղաղության օրակարգին եւ վերահաստատեց Հայաստանի հավատարմությունը ընտրված ժողովրդավարական ճանապարհին։ Շատ կարևոր է շեշտել, որ ադրբեջանական հարձակումների թիրախը միայն Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը չէ, տիրախում է նաև Հայաստանի ժողովրդավարությունը։ Եվ հեճուկս որոշ ուժերի ակնկալիքների, Հայաստանը ժողովրդավարական մնաց 2020-ի կործանարար պատերազմից հետո, ազատ արտար եւ ժողովրդավարական ընտրությունները կիրառելով որպես գործիք մեր քաղաքական ճգնաժամը հաղթահարելու համար։ Միջազգային հանրությունը միաձայն ճանաչեց եւ դրվատեց այդ փաստը։ Հայաստանի ժողովրդավարությունը դժվարությունների է բախվում մի մթնոլորտում, որում Ադրբեջանը ամեն օր ուժ է գործադրում, նպատակ ունենալով միակողմանիորեն պարտադրել իր ծրագրերը։
the Armenian statehood, վերացնել հայկական պետականությունը, անկախությունը եւ ժողովրդավարությունը։ Ես, սակայն, այստեղ եմ հայտարարելու, որ մենք վճռական ենք բոլոր միջոցներով պաշտպանելու մեր ժողովրդավարությունը, անկախությունը, ինքնիշխանությունը եւ տարածքի ամբողջականությունը։ Ցանկանում եմ ընդգծել, որ մեզ համար բացարձակ առաջնահերթություն են դիվանագիտական լուծումները եւ կենսական կարևորություն ունի միջազգային հանրության լիարժեք ներգրավումը եւ աջակցությունը։ Այս առումով ցանկանում եմ հիշատակել, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանամերձ տարածքներ միջազգային դիտորդական առաքելությունը կարևոր գործոն կլիներ տարածաշրջանային անվտանգության համար։ Անհերքելի է, որ ելնելով տարածաշրջանային անվտանգության շահերից եւ միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին համապատասխան, ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս բերվեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից։ Տիկնայք եւ պարոնայք, ցանկանում եմ եւս մեկ անգամ ընդգծել, մենք վճռական ենք խաղաղություն կերտել մեր տարածաշրջանում, բայց մեզ անհրաժեշտ է միջազգային հանրության լիարժեք աջակցությունը, որը կանգնած կմնա ինքնիշխան եւ ժողովրդավարական պետության կողքին եւ միջազգային իրավունքի նորմերին եւ սկզբունքներին հակառակ ագրեսիայի ենթարկված ժողովրդի կողքին։ Ես հավատում եմ երկարատև կայունության, անվտանգության եւ խաղաղության հաստատման ներուժին եւ Հայաստանը հանձնարար է շարունակելու դիվանագիտական ջանքերը այս ուղղությամբ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։